Ես կարծում եմ մեկնարկի համար գաղափարը եւ մարմինը կարող ենք համարել կայացած, բայց իհարկե մեծ աշխատանք կա անելու, որովհետեւ ըստ դրության խոսում ենք ալտերնատիվ դատավարության մասին, արդարադատության տարի մասին, ինչը նշանակում է, որ վստահությունը կառույցի նկատմամբ պետք է լինի բացարձակ։ Եվ միևնույն ժամանակ դա շատ լավ հիմք կհանդիսանա, որպեսզի այլևս առևտրային վեճերի լուծման նոր եւ արդյական ինստիտուտ ունենա Հայաստանը, ինչ որ շատ կարեւոր է տնտեսավարողների համար եւ նաեւ օտարերկրյա ներդրողների համար եւ նաեւ այն օտարերկրյա բիզնեսների համար, որոնք թեկուզ գործարքային հարաբերություններ են իրականացնում Հայաստանի տնտեսավարով հետ։ Մի խոսքով ես կարծում եմ, սա որակապով շատ կարևոր մի նախաձեռնություն է եւ որը կարծում եմ կհաջողվի, եւ մենք ունենանք մի նոր ինստիտուտ եւ մի նոր գործիք, որը շատ կարևոր կլինի տնտեսական հարաբերությունների համար եւ տնտեսության զարգացման համար։ Շնորհակալ եմ։ Ինչ ունեք, արդեն դիմողներ կան։ Չէ, ես կարծում եմ, պարոն Մինասյան ավելի մանրամասն դա, ես անկեղծ ասած վստահ եմ, որ դեռևս կա մի փուլ, որը նույնպես պետք է անցնի ինստիտուտը, որից հետո արդեն պայմանագրային ուժով, այսինքն որպեսզի դիմեն կառույցին, կողմերը պետք է իմանա, որ նման կառույց կա եւ պայմանագրային հարաբերություններում պայմանավորվեն, որ վեճերի լուծումը պետք է իրականացվի այդ կառույցում։ Եվ այսօրվա միջոցառումները լավ առիթ է իրազեկման, որպեսզի կողմերը, պոտենցիալ պայմանագրային կողմերը տեղյակ լինեն, որ նման հնարավորություն կա եւ հնարավորությունը պայմանագրով պայմանավորվել վեճերի լուծման այս ալտերնատիվ եղանակը կիրառելու վերաբերյալ։ Քանի որ ներդրողներին նշանակեցիք, վերահսկի գործանում է ոչ քանի կառուցվող դերևս։ Ինչ իրավիճակում է այս խնդիրը եւ չգիտեմ, դիմելու ենք միջազգային աջակցություններին, ինչ են կանելու, վերջո ինչ են ներդրում այս բաժանականի տեղափոխվելու մասին հետա դերակցություն ժամանակ։ Հակերտ ասած ես նման տեղեկություն չունեմ, չեմ կարող ավելի մանրամասն տեղեկատվություն տրամադրել հետագա զարգացումների մասին, բայց ես կարծում եմ, որ բոլոր պատկան մարմինները զբաղվում են այդ հարցով, որպեսզի ներդրողը ունենա Հայաստանի Հանրապետությունում տնտեսական գործունեությունը իրականացնելու լիարժեք կոմֆորտ։ Չդետալիզացնեմ, բայց վստահ եղեք, որ ամեն ինչ կարվի, որպեսզի ներդրողը ունենա լիարժեք կոմֆորտ եւ ներդրումը չվտանգի։ Իմ ունեցած տեղեկություններով դեռևս արձագանք չկա վերջի առաջարկի վերաբերյալ։ Փոխաչափությունի երկու աշխատանքային խմբի աշխատանքների ինչ փուլում են առաջիկայում նախատեսված։ Մենք չունենք պայմանավորվածություն հաջորդ հանդիպման եւ վայրի վերաբերյալ, եթե հարցում եք ապաշրջափակման հարցերով երակող հանդիպումների վերաբերյալ, ընթացքում բնականաբար աշխատանքային կոնտակտների մակարդակով ինչ-որ հարցեր քննարկվում են, բայց որևէ պայմանավորվածություն հաջորդ հանդիպման վերաբերյալ այս պահին չունենք։ Պրոցեսը պասիվացել է, ինչի՞ն է։ Մի բան շատ ակտիվ հանդիպումներ են տեղ ունենում, ավելի արագ է կարծես թե գնում պրոցեսը, հիմա ինչ-որ չափով կարող է։ Դե գիտեք, իրականության մեջ որքան էլ որ ապաշրջափակման հարցերը դիտարկենք որպես ապաշրջափակման հարցերը, այնուամենայնիվ ընդհանուր ֆոնը բնականաբար պետք է նպաստավոր լինի, որովհետև ինչ ապաշրջափակում, եթե չլինի կայունություն եւ խաղաղություն։ Գիտեք, ի վերջո ապաշրջափակումն էլ է խաղաղության ընդդած, եւ ապաշրջափակումը հնարավոր կլինի կամ կիրառական կլինի խաղաղության ֆոնը։ Եվ այդ իմաստով բնականաբար որոշակի փոխկապակցվածություն, ինչպես դուք եք ասում, ակտիվ աշխատանքների ակտիվացման եւ պասիվացման մասով կա, տեսնենք։ Իսկ երկաթուղու մասով ասենք, որ պայմանավորվածություն կա արդեն որոշակի այդ
վերաս ճանապարհատված այդ մասով շնորհություն կամ մենք ճանաչում ենք։ Իրականության մեջ տեսեք ենթակառուցվածքի եւ կապի մասով, այո, կա փոխադարձ ընկալում եւ կարծես թե համաձայնություն, որ դա տարածաշրջանի համար շատ պոզիտիվ լուծում է որպես տրանսպորտային ենթակառուցվածք, բայց բնականաբար դրա շահագործման հետ կապված բազմաթիվ հարցեր, որոնք դեռևս պետք է վերջնական համաձայնեցվեն։ Մեր համաձայնությունները կամ համաձայնացված լինելը նախ եւ առաջ վերաբերել է ենթակառուցվածքին, այսինքն այո, երասխի ծորադիս երկաթգծի ենթակառուցվածք ունենալը կարծում եմ շատ լավ լուծում է Հայաստանի համար եւ ընդհանրապես տարածաշրջանում եւ ընդհանրապես Հայաստանի դերը տարածաշրջանում լոգիստիկի մասով ընդգծելու եւ ավելացնելու համար, բայց դրա հետ կան հարակից բազմաթիվ հարցեր, որոնք դեռեւս վերջնական լուծում կամ վերջնական պայմանավորվածություն, որոնց շուրջ դեռեւս չկա։ Շատ էր նշվում, որ երկրորդներ լինելու է ինչ-որ չափով երաշխիք, որ Ադրբեջանը այլևս ոտնձգություն չի այն գոնե Հայաստանի ստանդարտների նկատմամբ, փաստորեն տեսնում ենք, որ այդքան էլ այնպես չէ, ինչպես որ ներկայացվում էր։ Ըստ ձեզ երկրորդները ինչ-որ դերակատարությունի վերջ ունեն, արդեն տևական ժամանակի այստեղ են, կրակոցները չեն դադարում, հասկանում եմ ձեր հարցը, հիսուն նաև ձեր մտահոգությունն է, իհարկե կրակոցները դա որևէ բացատրություն չկա դրան եւ կարծում եմ որ միևնույն ժամանակ մենք չպետք է սև ու սպիտակ գնահատականներ տանք այս կամ այն գործընկերոջ գործողություններին կամ աջակցության որակին, պետք է խորը վերլուծենք, հասկանանք թե ինչ դերակատարներ, ինչ գործողություններ, ինչ գործողությունների պակաս կա, ինչ դերակատարների պակաս կա։ Այդ իմաստով կարծում եմ, որ պետք է քննարկենք, հասկանանք, ինչ հավելյալ երաշխիքներ կան, որ հնարավոր է այսօր կիրառել, որպեսզի նման միջադեպեր բացահայտենք։